Ներկայացնել Տիկնայք և Պարոնակ, ես այսօր եկել եմ վճռական մտադրությամբ գործնական աջակցություն ցուցաբերելու երկրի վարչապետին։ Եվ դա վերաբերում է այն խնդրին, որի շուրջ խոսել են տարբեր մարդիկ, խոսել ենք նաև մենք, այդ թվում նախ անցած հարց-պատասխանի ժամանակ ունեցել ենք հարցադրում և պատասխան վարչապետի կողմից։ Այսօր ես ինձ հետ բերել եմ այստեղ մի փաստաթուղթ, որով օգնելու եմ ձեզ բացահայտել մի շատ վատ բան, որը տեղի ունեցել և կարծում եմ տեղի ունենում մեր երկրում։ Խնդիրը նորից ու նորից վերաբերում է 50,000-ից ավելի, այնուհետև հիմա արդեն 60,000-ից ավելի բացահայտված, հայտնաբերված, տվերից դուրս բերված աշխատատեղերին, որոնցից համապատասխանաբար զինծառայողների ապահովագրության հիմնադրամ պիտի յուրաքանչյուր ամիս փոխանցվի անգամ հազարական դրամ, հետևաբար այդքան միլիոն, և արդեն 1.5 տարի է այդ գումարները հիմնադրամ չեն գալիս։ Անցած անգամ ես ձեզ հարցրեցի, դուք ասացիք, չգիտեմ, հարգարժան պարոն վարչապետ, հարցը դե բնականաբար ձերն է, ձեզ է ուղղված։ Դուք ասացիք, չգիտեմ, դրանք ինչ թվեր են, իմ մոտ կան թվեր, որոնք ինձ տալիս են պատկան պետական կառույցներ։ 10 օր առաջ մոտ մենք ծանոթացել ենք խորհրդի նիստին հոգաբարձուների անդամներով, խորհրդի անդամների կազմով։ Այս փաստաթղթին, սա է հաշվետվությունը, որտեղ 1 դրամ անգամ չկա։ Չկա ոչ միայն ձեր ասած և ձեզ ներկայացված, չգիտեմ որ կառույցից կողմից, որին նկատի ունեիք, ոչ միայն այն 300-ից ավելի միլիոն դրամը, որի մասին դուք ասացիք անցած անգամ, առավել ևս չկա 600 քանի միլիոն դրամը, և ընդհանուր առմամբ 1.5 տարվա կտրվածքով մոտ 800 միլիոն դրամ։ Եկեք բացահայտենք այս խնդիրը և պատժենք մեղավորներին։ Արցինքը պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, խնդրեմ պարոն վարչապետ։ Հիմնադրամի հոգաբարձուների խորհրդի ղեկավարը պաշտպանության նախարարն է և ինքը տվել է տեղեկանք, ուղղակի ես մեջբերեմ, 2019 թվականի 9 ամիսներին նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ հիմնադրամին ավել է փոխանցվել 648.8 միլիոն դրամ, աճը 12.6%։ Ամսական միջինը 72,000-ով ավել աշխատող է դրոշմանիշային վճար վճարել։ Ընդհանուրը 5,140,000,000-ի փոխարեն փոխանցվել է 5,790,000,000 դրամ։ Սա այն թիվն է, որը պաշտոնապես տրվել է, ես չգիտեմ, դուք ինչ, այստեղ ուղղակի թերևս նախորդ անգամ էլ խոսեցինք, որ մի բան պետք է հաշվի առնենք։ Այս 1000 դրամների վճարումները իրենք իրենց ցիկլով, նախ նույն ցիկլով չեն արվում, ես ճիշտ եմ, չէ՞, հիշում, նույն ցիկլով չեն արվում ինչ-որ հարկային վճարումները։ Ես պետք է մի հետևյալ տարբերությունը հաշվի առնել։ Ինչքան հասկանում ենք, դա այդ, եթե սխալվում եմ, պարոնայք, պարոն Տոնոյան, եթե սխալվում եմ, ինքը ոչ թե ուղիղ գնում հիմնադրամ, այլ հարկային պետական եկամուտների կոմիտեի միջոցով։ Այսինքն այստեղ պետք է հաշվի առնենք, որ ոչ թե այդ վճարումները ուղիղ փոխանցվում են այդ հիմնադրամ, այլ մտնում են պետական եկամուտների կոմիտե և ընտեղից նոր գնում հասնում են հիմնադրամ։ Եվ հետևաբար այստեղ այս թվերի միջև կարող է որոշակի դիսոնանս լինել։ Արդեն մենք նախորդ անգամ պարոն Եղիազարյան այդ հարցը բարձրացրել է, ես երբ որ բարձրացրեց հարցը, ես այդ պահին պատրաստ չէինք մենք այդ հարցին պատասխանել, խոստացանք, որ գրավոր կպատասխանենք, և ես նախորդ անգամ էլ հարցրի, արդյոք այն մեր պատասխան ինչ-որ տվել էինք, բավարարեց, դուրս բերեց հարցը, բայց այնու ամենայնիվ, պարոն Ուրիխանյան, քանի որ շատ կարևոր հարց եք բարձրացնում, եկեք ի վերջո մի հատ աշխատանքային կարգով նստենք այդ թվերը, թղթերը դնենք, համատենք, դնենք կողքողքի, դնենք որտեղ է պրոբլեմը, և լուծենք, բնականաբար սա այն թեման չի, որ կարա այլ բանավեճի տեղի կտա, և համաձայն են պետք է հասկանանք, եթե ձեր մոտ շարունակում են հարցեր առաջանալ,
Դա ինձ արդեն սկսում է անհանգստացնել եւ պետքա իսկապես այդ հարցի պատասխանը ստանանք։ Այնպես որ եկեք աշխատանքային ֆորմատով ես կհանձնարարեմ, որ աշխատանքային ֆորմատով այդ հարցը հասկանանք եւ ձևակերպենք մի պատասխան, որի հետ դուք էլ համաձայն կլինեք, այս տեղեկանքի հեղինակներն էլ եւ այն մարդիկ, ովքեր տվյալներ տվել են պաշտպանության նախարարին։ Էսա լուծումը այս իրավիճակի, որովհետեւ այստեղ ոչ բանավեճի բանկա, ոչ էլ բանի տեսակետների հակասություն։ Արձագանքին խնդրեմ։ Շնորհակալ եմ կառուցողական մոտեցման ու պատրաստակամության համար։ Տեսեք, զինծառայողների ապահովագրության հիմնադրամ, 13-րդ նիստ, տնօրենի ֆինանսական հաշվետվություն, ամիս առ ամիս, ցիկլի մասին, երբ որ ձեզ զեկուցում են, չեն ասում, որ ոչ մի ամիս չի եղել այդ գումարը, 1.5 տարի չի եղել աշխատատեղերի բացահայտման առաջին օրվանից։ Սա նշանակում է, որ 1.5 տարի այդ գումարները, ինչպես մնացած գումարները, կարող էին պահվել ճիշտ այն նույն հաշվի համարին, որում պահվում է, որի վրա գալիս են տոկոսներ, եւ դա հիմնադրամի եկամտային հոդվածներից մեկն է, պատկերացրեք 800 միլիոնի տոկոսները ինչքան են, եւ դուք կկարողանայիք լուծել, օրինակ, զոհված զինծառայողների մայրերի այն խնդրանքը, որով նրանք ձեզ մոտեցել են։ Պատասխանն ո՞վ է տալու։ Այդ կորսված գումարների պատասխանատվությունն ո՞վ է կրել։ Մեկ, երկրորդը, լավ, ի՞նչ ցիկլով են բափոխանցելու, եթե 1.5 տարի չկա։ Եկեք հանձնարենք իրավապահ մարմիններին, թող հարուցեն քրեական գործ։ Մի խոսքով ես պատրաստական եմ, հարցը բարձրացնում եմ, հավատում եմ, որ այդ աշխատատերերն իսկապես բացահայտված են, ցույց եմ տալիս, որ գումարները չկան։ Եկեք լուծենք այս խնդիրը, շնորհակալ եմ շատ։ Պարոն Ուրիխանյան, հավատալ չհավատալու խնդիր չի։ Այդ հրաշափառ հայտնության հարցը չէ, էլի, որ հավատանք կամ չհավատանք։ Դա կոնկրետ թիվը, որը կոնկրետ արձանագրված է եւ ունի հասցե։ Եվ ասում եմ, այդ թիվը կառավարությունը չի գրում, վիճպետկոմը չի գրում, այդ գործատուն ինքը տալիս է հաշվետվություն էլեկտրոնային եղանակ, եւ դրա համար հարկ է վճարում։ Հիմի հավատակ, չհավատակ, դրանից իրականությունը հիմի իմ թղթերով կա, ձեր թղթերով չկա, ես էլ ասում եմ, եկեք բան անենք։ Հա, Ես ավելի պետական թուղթ եմ քներել։ Եվ այն, որ դուք ասում եք, էլի այն մայրերի հարցը լուծվում է։ Պարոնայք, ես ուզում հիշեցնել, որ վերջին 1.5 տարվա ընթացքում մենք այդ 1000 դրամի վճարումները 19 տարով գնացել ենք հետ։ 19 տարով։ Այո, դուք եք գնացել, լավ։ Բայց ինչով են գնացել, որ փողը չկա, ինչով են գնացել։ Եվ ես առաջարկս նույնն եմ։